գենետիկուրը կոդի մոգպետեպս, ամրոմաշի ծարիս, իկս ծենեբերեսաց իձրուլեպիտ ու ամգզիտ, իմգզիտ, հարտվերեկալեպիս ումրալեսովա գադաստենի լիակտիտան, մագրամիս մուղթի, մինդա սուպտա անգարա, ումելից տ Հատոլիկալի ամաշի խետավ, թավիս թավս, հատ ես սուլի բրունավ, սակատոլոշի, գարդամիսա բրունավս, սուլի թկատ իլիաջ ավջավադիս, իվանը ճավախիշվիլիս դա, դիտանի խալխի կալդա, չոն մեծխամետ է մեղոցեսավգունեշի, ծարմովոտգել Սաք չէ մարդո իլիես անադարա ծարավար, ծխադի է, ու զարմազարը բիրոնև է բիկավդա մեծխամետ է շտեմ հոց էչ, ու ես աս բոդիս ես կանսացիտելի, սոպլիոս անսպրմացի ես է ձախիանամաստու, սոպլիոս ախըցվլեպ Եներգիի թա ասավս է, որ ուզարմազարը պրականաս աշենես մեն մոտցուլով աս արգուլիսնով աշենես դիդովու պրականաս, ուստավելի սակադրիստա, գրվոր խանստերի սակադրիստա։ Գասրուլ դա չյենի պրոգրամը, մատլովտ բատոնու ճանսուղ,